Գայան ջան, Հա։ Այսօր Սուրոն գալիս ա։ Հա, ի՞նչ իմացար։ Դե, սեռի բուխանկա ես ուզում։ Հա, սիրս շատ ա սիրում։ Տանեմ բոլբոլ ուտի, սիրտս հովանա։ Հա, սպասի, լուցկի էլ տամ։ Սուրոն զաժիգալկա չի օգտագործում։ Տուր, տուր, հո բան չեմ մոռացել։ Մոռացել ես։ Ի՞նչ։ Աղջիկ ջան, մասկետ հանի։ Վայ, Աստված, ուղեղ ա մնացել։ Էս Անահիտը ինչ է զանգում։ Ալո։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկս բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորս ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդ ա մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդ ա մեկը, մայր իշխանություն, մարդ ա մեկը, լրիվ հին ա մեկը, հարթ ա մեկը, մեզ համբերություն, մարդ ա մեկը, անջատած ա խելքը, տարդ ա մեկը, իրար ա խառնում, մարդ ա մեկը, խորամանկ ա մեկը, մարդ ա մեկը, այ քեզ պատմություն, մարդ ա մեկը։ Դու չես իրան տա, ես ոչ Ռիպա եմ ճանաչում, ոչ Ռիպայի մամա Անահիտ։ Այ այլանդակ, բան չի ասում, երեխու պապան դու ես։ Եվ ընդհանրապես մեր բակում, և Հայաստանում Հայկ Ալեքյան բլոգեր մենակ դու ես։ Լավ, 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 Մարթա, գալի ես, կխոսանք։ Ուստա փիսը, մի հատ գլխարկ տուր դնեմ, էլի։ Դրսում ցուրտ ա։ Գլխարկ։ Հա։ Սուրենանից բացի ուրիշ բլոգերներ էլ կան, դրանց էլ հետևի, էլի։ Ես գնում եմ տուն, Սուրոյի վեշերը վերցնեմ գամ։ Դու ստեղ տիրություն արա, մինչև Վարդգեսը գա ցույց տաս ինչ անի։ Լավ, շեֆ ջան։ Բեր աշխատում ա, էլի, crazy Կարլը։ Է, դե Սիրան տա, ես Ինչ ես տվել, ստեղում խոսում եմ։ Հա, Սիրան տա։ Հա, հո ես հարսի քեռի չեմ խմեմ չջոգեմ ինչ եմ ասում։ Ասում եմ, ես կապ չունեմ դրա հետ։ Սամվել ձյաձյա, որ խնդրեմ հեռուստացույցը կմիացնեք, կարող է ընկերուհուս ցույց տան։ Ա, հեսա, բալես, հաղորդման անունը ո՞նց ա։ Բարի լույս։ Բարի լույս։ Ասում եմ, հաղորդման անունը ո՞նց ա։ Հաղորդման անունը Բարի լույս ա, Սամվել ձյաձյա ջան։ Բարի լույս։ Դու ինքդ մի ասրու, Սևակն ասել էր, որ Սուրոյի շորերը բերեի, մոռացել եմ։ Նկա։ Որովհետև լավ է արդար գործի ծառա լինել, քան ասեմ, որ մեր փաստաբանը նայել է ամեն ինչ նորմալ է։ Թամարիկ ջան, էս ո՞նց այսօր դասի չես։ Դասի եմ։ Հեսա շողիկը վերջացնի, միասին դուրս կգանք։ Ոչինչ, այսօր էլ թող մի քիչ ուշանա։ Դու երբ ուզում ես, այդ ժամանակ էլ գրա։ Բայց նա, եթե դասղեկդ քեզ նեղացրեց, ինձ կասես անպայման։ Ուղղակի մերը դասղեկ չի։ Մերը կուրսղեկ ա։ Ինչ ղեկ ուզում ա լինի, ուզում ա աջ ղեկ լինի։ Ես պատրաստ եմ, գնացինք։ Էս ո՞նց հարգիշտը չկա։ Գազը պրծել ա, էլի մնացել ա Աստծո հույսին։ Մեծ սիրով կմնա և կծիծաղեի հումորիդ վրա, ուղղակի 39 հասնում ա։ Գնացինք, Թամարիկ։ Սպասի, գնում եմ Սուրոյի մոտ կտանեմ։ Սուրոյի շորերը։ Բալես Աստծո։ Առանց Սուրո գնաս, Սուրոյով հետ գաս։ Թամարիկ։ Հա, Թամարիկ, մի հատ բան հարցնեմ, նոր գնացեք, էլի, բալ։ Էս վերջին անգամ որ պապային տեսանք, պապան էն պաների պահում ինչ-որ բան բլթցրեց։ Էդ պանիրը ուժի մեջ ա։ Վարորդի հետ խոսել եմ, ճանապարհին ա։ Պանիրն էլ ապահով վարորդի կողքին նստողի ոտքերի տակ դրած ա։ Վայ, ինչ լավ ա։ Բայց էն Պերևաններին շուռ-մուռ չի գա, չէ՞։ Չէ, չէ, շուռ չի գա, հանգիստ է։ Գնացինք, ժողովուրդ, ուշացա։ Ոյ, ոյ, սպասեք, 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 սպասեք։ Եկա, եկա, մի րոպե, եկա, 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 եկա։ Եկա, հայ։ Ձեզ բարի ճանապարհ, բալիկ։ Ինչ եք անում։ Ես հազար անգամ ներողություն, միամիտ եղա։ Մի րոպե, դու ո՞վ ես։ Ես ձեր նոր հարևանն եմ։ Յո, նոր հարևանը։ Ալա, Վարևան ջան, պատկերացա Վարդավառ էլ տենց բան եղավ։ Էս ցրտին ինչ Վարդավառ, համեն նոր գնաց հեռախոսս թրջեցիք։ Լավ, էս նոր հեռախոս ես առել։ Դե նոր հեռախոսը պետք է թրջի, հա։ Բա հարևան ջան, ինչով ես զբաղվում։ Բլոգեր եմ։ Վայ, հուրս արել, այն մեկը հերիք չէ, երկրորդն էլ եկա, բլոգեր հարևան, մի հատ ասա տնամ, նարդի խաղալ գիտես։ Չէ։ Բլոտ խաղալ գիտես։ Չէ։ Պոկեր խաղալ գիտես։ Չէ։ Բայց վաղը միսը քեզ ինչու մի հատ։ Լավ, այդ կարևոր չէ, հարևան։ Ուրեմն հարևանը պիտի հարևանի կողքին լինի։ Ես որպես հարևան քեզ ասում եմ, եթե վաղը միսօր քեզ ինչ-որ բան պետք եղավ, անպայման դիմի ինձ։ Այս ա, էս չէ, այն ա, այն ա իմ դեմի տունը։ Մտնում ես հանգիստ, բան ես անում։ Եղավ։ Առանց ամաչելու, առանց նեղվելու։ Ստեղից շատ հաճելի է ծանոթանում։ Լավ եղեք։ Այդ բլոգերը պիտի խոնավ լինի, ու պրիտոմ իսկական բլոգեր։ Ասա, Սևակ։ 15 րոպեից պատրաստ եղի, գալիս եմ։ Սուրոն ասեց մի ժամ շուտ է ազատվում։ Եղավ, լավ։ Ցավսում ազատվում, ոնց որ 9 ամսական տղի էր։ Ասում եմ, էլ ինչ չզանգես։ Վարդկես։ Սուր ես չկաս, հո դու կեսրարի ֆայմ չես։ Կներես, Հայկ ջան, գլուխս մի քիչ խառն է։ Բանկից էր, ապառիկներս չեմ մուծել։ Լավ, արի ասեմ ինչ ես անում։ Այդ ամեն ինչը որ անես վերջացնես, սրանցով դռները կփակես անպայման, հետո այս բանալիները կբերես մեր տուն, եղավ։ Չմոռանաս։ Որեսի չի հասկանում։ Մնաց հաշված ժամեր, Սուր։ Խոսք եմ տալիս, էլ վրաս չի ազդելու, որ պառկենք խոսելու, կեսից քնես։ Խոսք եմ տալիս, էլ վրաս չի ազդելու, որ նասկիներով քնես։ Էլ վրաս չի ազդելու, որ գիշերը արթնացնես ինձ ու ասես՝ «Նա դուռը փակել ես»։ Կյանք։ Կյանքում։ Ադելյա։ Դուռը փակել ես։ Կողա գիտես ես ձեր տան շվեցան։ Թող քնեմ։ Մի խոսքով, կարոտել եմ քեզ, իմ դանդալուշ։ Նատա, լվացքը վերջացրել եմ, կփռես, բայց մի գծով կփռես։ Լուրջ եմ ասում, այս կնիկը ոնց որ պալատկայի մեջ մեծացած մի, ոնց որ դուրս էլ չսովորեց։ Ջանա, բալես։ Մամ, գալիս ենք։ Ախ, մոր սիրտը զգում ա, ցավը տանի մաման։ Նույնիսկ կարող եմ ասել, որտեղ եք հասել։ Կորեայի ձորում եք, չէ՞։ Չէ, Կոշից մտանք Կուջան, մամ ջան։ Հա, դե մինչև գաս հասնես, սեղանը դրած կլինի, մամայի թագավոր։ Ինչ ես սարքել, մամ։ Անունը մոռացա։ Էն որ երկիրն էր, որ քրոջդ վիզան մերժել էին։ Հունաստան։ Հա, հիշեցի։ Աթենքի նագետս եմ սարքում։ Լավ, դե գալիս ենք։ Դե սպասում եմ, բալա։ Մարտը 1-ը։ Սամվել ջան, աչքդ կրկնակի լույս։ Բայց ինչի կրկնակի։ Շուտով պապիկ ես դառնալու։ Չհասկացա։ Շուտով կհասկանաս։ Ես իրան ինչեր ես խոսում, իմ երեխեքից մենակ Սուրոնը ամուսնացած, էն էլ արդեն 2 ամիս ա բերդում, այդ ոնց պտի պապիկ դառնամ, դու էլ հո չասեցիր։ Պապիկ ես դառնա, չէ՞ չէ։ Չի կարա տես բան լինի։ Արի ու տես, որ կարա։ Եկաք, երեխեք ջան։ Մամ ջան, մաքրում ես։ Վայ, Գայան տյոտյա։ Հա ջան։ Էս բան նա տան օրա, որ մի հատ գար, ձեզ օգներ, ինչ եք դուք անում։ Գայանը գլուխը կախ, իրա գործն ա անում, բալես։ Հոգնել եմ անընդհատ նույն բանը հաչալով։ Հեսա ձեզ կոֆե կդնեմ, կգամ, ու այդ ժամանակ հանգիստ կխոսեք։ Մամ ջան, նույն բանը ո՞րն ա։ Կամ Թամարիկը ո՞վ ա, որ արդեն իրա մոտ ինձնից խոսում ես։ Թամարիկը էս տան անդամն ա։ Հա, ինձանից բացի բոլորը էս տան անդամ են, չէ՞։ Նատա ջան, տարիք գոյություն ունի, կարելի է մի քիչ հարգանքով խոսել։ Շողակաթ ջան, դեռ չես ամուսնացել, բայց արդեն Արգիշտիդ հասկացրել ես, որ մեծերի հետ չես ապրելու։ Դու գոնե մեծ հարգող մի ձևացի, էլի։ Ուր այդ։ Հա, հեսա։ Նա դուրս այս գնա։ Դուրս արի, դուրս արի, դուրս արի, դուրս արի, դուրս արի։ Շողակաթ, նստի։ Ասա, պապ ջան։ Դու ես ինչ բերիր իմ գլխին, աղջի։ Ինչ եմ արել։ Ձեռք կդի։ Հուդա։ Սավել, ինչ ա եղել։ Էս աղբերները եկան։ Ես սրան աղբերների ոտերի տակ մատաղ եմ անել։ Մատաղ եմ անել, հա։ Պապ ջան, ինչ ա եղել, ո՞վ ա քեզ սենց ջղայնացրել։ Դու ինձ մի կպի ու քեզ ճակատավարի տեղ մի տեղ հեռու, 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 հեռու։ Ինչ ա եղել, Սամվել ձյաձյա։ Սաղ դու ես մեղավոր։ Ես? Սաղ ես քո դաստիարակությունն։ Պապա, ինչ եմ արել։ Մամա, ինչ եմ արել։ Նևրոզս, հələ վեր կաց, հələ անցի սենյակ, անցի սենյակ, ես քո հետը խոսամ։ Նևրոզս։ Վալերիանկա բերեք։ Ոչ մի վալերիանկա։ Ձենդ։ Շչի։ Ձեն չլսեմ։ Խի պտի ինձ եք լուրեն Սիրանն ասի, հլա ասա Սիրան։ Սիրան։ Եղք, էլե ձեն, անունս տանը չն, ձեն չլսեմ։ Խնդրում եմ, մի լրություն եմ ուզում։ Շչի։ Ում եմ, բան չեմ հասկանում։ Կարող ա ոսկիներդ տվել ես Արգիշտին, որ լոմբարդ դնի։ Չէ, հեսա տատիկի նվիրած օղերը։ Էս էլ տատմորս թողած կոլոնն ա։ Սիրունի։ Կարող ա մթոտ բառ ես գնացել ու պապատ ինչ-որ տեղից իմացել ա։ Չէ, Թամարա, ես Արգիշտին արգելել եմ ինձ նման առաջարկներ անի։ Իսկ կարող ա տեսել ա Արգիշտի գիրկը նստած ավտո քշելուց։ Դու որտեղից գիտես։ Մորգում դասի էի, դուրս եկա, միամիտ տեսա։ Իշտի, ասեցի էլ նենց տեղ տար, որ մարդ չլինի։ Տարել ա մորգի հայատ։ Ոչ չէ, ախր շատ գժված ա, դժվար էդ լինի պատճառը։ Այ տղա, ինչ ա եղել, բացատրի մի հատ։ Նստես, անես բան եմ ասում, կարող եմ գնես։ Հա, չեմ դիմանում ձեն հանի։ Շողակաթն ու Արգիշտը։ Բաժանվում են։ Է, թող բաժանվեն, թող գան, իրանց նվիրած մի գրամանոց պրովուդը վերցնեն ու ռադները քաշեն գնան։ Մարդ էլ դրա համար սենց կներվայնանա։ Աղջի, ինչ բաժանվել։ Շողակաթը սպասման մեջ ա։ Ինչ սպասման։ Դե, կանացի։ Ուզում ես ասես։ Հա, հա։ Այ, երազս կատարվեց։ Երազիս մեջ Արգիշտը անկուշտի պես կարմիր խնձոր էր ուտում։ Լսի, տղեքին դեռ ոչ մի բան չասես, սուրոզ երկրորդ սրոկ չգնա։ Սամվել պապի։ Գայան տատի։ Ոյ, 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 ոյ։ Պատկերացնես, փոքր Սամվելիկ, Սամվելիկ, արի պապին։ Մի հատ կասեք, ինչ ա կատարվում։ Ձերոնք ընդեղ են իրար գրկած լացում, դուք ստեղ եք իրար գրկած լացում։ Դուք քո ավարտական դասարան չեք, ինչ ա եղել։ Ոնց որ թե գլխի ենք ընկել, ինչ ա եղել։ Եվ։ Մի հատ նոր հարևան կա։ Բլոգեր ա։ Օպուշ իրա կյանք նկարում, գցում ա YouTube։ Մենք եկանք էդ վիդեոներում։ Այսինքն։ Հեսա։ Արի ինքդ տես, կհասկանաս։ Էդ հիմարը պադիեստում կամերա է դրել ու ինչ կա նկարում ա։ Հաստատ Սամվել ձյաձյան էս ա տեսել։ Չէ, բայց ինձ թվում է սրա համար չի ջղայնացել պապան։ Հələ սպասի, ոնց որ էլի կա։ Ինչ։ Մեր տարօրինակ հարևանները։ Հա, ինչ, բայց շատ ծիծաղալու է։ Հələ։ Լավ էլ բլոգեր ա երևում, գիտի մարդկանց դիմակը ոնց պատռի։ Մութ բառ էիր գնում, Թամարիկ։ Դասի։ Մարտը 1-ը։ Վայ, մաման կուրանա ձայնիցդ, մաման ճառագայթվի ձայնիցդ, բալես, մաման։ Վայ, կնիկ, ուրիշ բաներ չգտար ասելու, էս ինչ նոր ուրախանալու ձև ա։ Ապա ջան։ Իո, բարի գալուստ, քեռի ջան։ Քեռի։ Ուրախությունից խելքը թռցրել ա։ Հա։ Գիտեի, որ կսպասես։ Օրերն էի հաշվում, արջուկս։ Լավ, լավ, երեխեն սոված կլինի, գնանք մի կտոր հաց կեր, բալես։ Ապեր։ Ոյ, կարոտել էի քեզ։ Ես էլ քեզ ցավոտ տանեմ։ Դու էլ անցար սենյակ։ Էս լավ միջավայրը քո տեղը չի։ Իմ տեղն ա։ Ասի քո տեղը չի։ Իմ տեղն ա։ Ասի քո տեղը չի, անցի սենյակ։ DVD պուլտով տատիկ ես։ Հետո կպատմեմ, գնա, գնա հաց կեր։ Արի, արի, բալես, գնանք մի կտոր հաց կեր, արի։ Մարտը 1-ը։ Պապ, Շողակաթին ինչի՞ չես թողում դուրս գա սենյակից։ Հա, էլի։ Ուրեմն առաջին ու վերջին անգամ եմ ասում։ Էս թեման փակ ա։ Վաղը ես բոլորիդ ամեն ինչ կպատմեմ ու էս թեմայի մասին մոռանում եք, պարզ ա։ Պարզ ա, ասի։ Լավ, Սուրը, դու են ասա։ Տղեկը ո՞նց դիմավորեցին։ Չեմ ուզում ասեի, բայց լավ չէր ապեր։ Խի՞։ Դե, իմ համար հանգիստ երկու հարկանի կառավատի երկրորդ հարկում քնած էի։ Եկան իջեցին առաջին հարկ։ Քոռացա ես։ Այ աննորմալ ձևն ա տենց։ Տարել ենք էս մի հարկանի կռավատի վրա արքայական պարկացրել են, էն էլ ուգլավո։ Ի՞նչն էր դրա արքայական, անենց է սառնպոտ է։ Քոռացա ես։ Դարձ եկած հարսը ես, երիկա բողոքես էլի։ Այսօր կամար ոչ մի բան չի փոխվել, հա, Սուրո ջան, նույն ախմախն ես։ Լավ, հələ շարունակի, շարունակի պատմել, ասի, գնացիր առաջ օրը մտար ու Դե, Հասիր անտա։ Լսի, Հայկ, էդ աղջկա մաման էր զանգել, համարդ էր ուզում։ Ոնց, հո չես տվել։ Չէ, ասեցի չունեմ։ Բալես, ինձ ճիշտ ասա, եթե ինչ-որ բան կա, ճիշտ ասա իմանամ։ Ախր կիսուր էլ չես, է, որ ասեմ բան ես համոզում, որ վրես վերցնեմ։ Ասում եմ ես կապ չունեմ։ Լավ, լսպասի կամ տենամ էդ ինչ պատմություն է։ Տալես այդ Շամշադինի միսը կեր, սառեց։ Ուտում եմ։ Սառեց մամայի բրդի շալը գցենք, վրեն թո չմրսի։ Ես տեղ եմ գնում, հեսա կգամ։ Սամվել ձյաձյա, պանիրը հեսա հասնում ա, իջնեմ դիմավորեմ ու գամ։ Ցավդ տանեմ։ Սպասի, հետդ կիջնեմ, համ էլ կօգնեմ։ Ինչքան եմ Աբո ձյաձյայի դեզի վրա պառկած երազել սենց ուշադիր տղամարդու մասին։ Գնացինք։ Ես ուզում եմ գնամ քնեմ։ Հա, գնա, գնա քնի, որտեղ վաղը ծանր օր ա, հարազատ բարեկամ գալու են, աչքաբցան կունենք տան։ Գնաց։ Հայկան, սարի գնանք, պառկի հանգստանաս։ Նատալիա, անկողինը փոխել ես։ Չէ, մամ ջան, երկու ամիս ա նույն անկողնու մեջ եմ քնում։ Մարդ իրավունք չունի իր տան մեջ հարց տա։ Որտեւ հարց տալուց առաջ պիտի մտածես։ Մտածել էի։ Լուրջ մտածել ես։ Հա։ Բա իմ մերը քեզ տենց հարց էր տվել, հա, որ դու կան։ Թամարիկ ջան, ասում ես, քանի քառակուսի ա ձեր հողը։ Սևան, քեզ մենակ հողն ա հետաքրքիր։ Չէ, ուղղակի որ անտեր չմնա, բայց փախնող հող չի, չէ՞։ Չէ, կարգին դուխով հող ա։ Լսի, իսկ դու սիրո մասին լավ աֆորիզմներ գիտես։ Սիրո մասին չգիտեմ, բայց ժամանակի մասին մի երկու լավ խոսք ունեմ։ Օրինակ, ուշացողները ժամանակը գողացողներ են։ Բայց այդ Վիկտոր Հյուգոյի խոսքերն են։ Լավ, ինչ որ է, իսկ այդ տկերա տաքսիստը ինչ եղավ։ Բարև ձեզ։ Աստծո բարին։ Դուք Սամվելն եք։ Եթե մատաղի փող եք հավաքում, Սաքոն է։ Ինչ մատաղի փող, ես շատ լուրջ խոսելու բան ունեմ ձեր հետ։ Թույլ կտաք ներս գամ։ Սամվել։ Ո՞վ է։ Դուք էլ երևի Գայանեն եք։ Այո։ Էս ոնց որ «Что, где, когда»-ի հաղորդավարը, լիքը մեզ ճանաչում է, մենք իրան չենք ճանաչում։ Գիտեք ինչ, ես ընդհանրապես կատակելու ժամանակ չունեմ։ Թույլ տվեք ներս գամ ու ասելիքս ասեմ։ Բա մի Սոտի եմ, էլ կապ չունի, ինչ ես ես։ Գնա իմացի։ Դուռը փակ է։ Դուռը փակ է։ Մարտը 1-ը։ Գայան։ Ուզում եք ասել, ձեր աղջիկը Հայկից երեխա է սպասում։ Այո, Գայանե ջան, իսկ Հայկը ինչ իմացել է, այլևս աղջկաս զանգերին չի պատասխանում։ Դրա համար էլ եկել հասել եմ ձեր տուն։ Ուրեմն Սիրանը Շողակաթին նկատի չի ունեցել։ Մի րոպե, ինչի մասն է խոսքը։ Հեչ, հեչ։ Ներողություն, իսկ դեպքը ինչ վաղեմության ժամկետ ունի։ Աղջիկս 8 շաբաթական հղի է։ Այդ շաբաթ կիրակին էլ հետը հաշված, թե էդ պիտի առանձին հաշվենք։ Անահիտ ջան, մեջքը տաք ա պահում, չէ՞։ Հա, հա, Գայանե ջան։ Չէ, բայց տատս ասում է, որ կնիկը պիտի ոտերը տաք պահի։ Լավ, Հայկ ջան, եթե դու չես, բա ինչա կպած քո անունը տալիս, հա։ Ինչ իմանամ, այդ ցավը տանեմ։ Էլ հերթական շառերից ա, էլի։ Հա, պապա։ Ո՞ւր ես, արա, այ։ Տարածքում։ Հենց հիմա արի տուն։ Լավ, սա կգա։ Այդ ցավը տանեմ, մանկապարտեզը մեզ կպած ա, ինձ էլ հարմար չի լինի, պապը կտանի կբերի երեխուն։ Մենք ամեն ինչ կանենք մեր թոռան համար։ Հա, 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 խնամի ջան, մենք աստվածապաշտ, աստվածավախ ընտանիք ենք։ Մենք հո այդ երեխուն անտեր չենք թողնի։ Հա, ու մենք շատ սիրով ընտանիք ենք։ Բարև ձեզ։ Իա, եկար։ Լարի նստի, այ կազյավկա։ Ի։ Զի, նստի ասում։ Սամվել հանգիստ։ Սամվել հանգիստ, նստի։ Մի հատ, նայեք, այս տիկնոջը դուք ճանաչում եք։ Չէ։ Ես Ռիպայի մայրն եմ։ Այ։ Ռիպան ո՞վ է։ Ռիպան մեր ցեղը շարունակողն է։ Այ անպատասխանատու։ Ես, Ռիպան ջան, դու Իա, Շողակաթ ջան, արի լա։ Արի, Անայ ջան, աղջիկ սա Շողակաթը, մի բարեպաշտ, մի հրաշք, համեստ երեխա, ես սրա կյանքին մտնում։ Արի մի հատ պապան պաչի։ Մաման էլ պաչի։ Ալե մի րոպե, ժողովուրդ։ Չասեցիք վերջը, այդ Ռիպան ո՞վ է։ Ռիպան իմ աղջիկն ա, ով քեզանից երեխայի ա սպասում։ Բան ջան, դու ինձ ո՞նց ես ճանաչում, ասենք ես ո՞նց կարող եմ տենց բան անեմ։ Հենց հիմա կարաք զանգեք Ռիպային, ձեր մոտից խոսամ հետը։ Ինքը չգիտի, որ ես էստեղ եմ։ Դե բատ։ Մի էլ ասա, հանկարծ կաթից չկտրվի։ Հա, այ որ կաթից կտրվի, պրյանիկ կտակ, թող հետ գա։ Հələ դա խոսալում է, հələ։ Այդ ոնց է, ջան, թող ալո, կտամ բան կանեմ, արա։ Գժանոց, հա։ Ձեզ։ Ինչ էր արա։ Շուխուրա չեք թողում մարդը հանգիստ քնի։ Էսի երեխու հոպարն ա Սուրո։ Սուրոսա։ Սուրոսա։ Անայ ջան, երեխայի անունը որոշել եք։ Անահիտ։ Ո՞նց։ Դե Սուրբը երազում եկել, ասել ա, որ եթե աղջիկ ծնվի, Անահիտ դնենք։ Եթե Սուրբն ասել, Անահիտ։ Բալես մի հատ դուռը կբացես։ Բարև ձեզ։ Դուք ո՞վ եք։ Սա Հայկի բնակարանն ա։ Ոչ միայն։ Ո՞ւմ եք ուզում։ Մամ, դու էստեղ ի՞նչ ես անում։ Չասեցի չգաս։ Էս ո՞վ ա։ Ես Ռիպան եմ, Հայկի ընկերուհին։ Ոնց որ հարուստի կնիկ ելեմ, ով հասցնում ասում ընկերուհիս ա։ Սևակ նոր հարևան ա, ու մեր դիմացն ա ապրում։ Հա։ Ինչ որ բլոգեր ա, բայց ես չեմ ճանաչում, չգիտեմ ով ա։ Գիտես չէ՞, դռան վերևում կամերա է դրել, որով նկարել ա մեր ընտանիքին ու մենք հայտնվել ենք YouTube-ում։ Ու այդպես ծիծաղի առարկա ենք դարձել։ Պատկերացնում ես։ Այ մեխակի հոտով освежитель։ Ներողություն, իմ հետ եք։ Այդ ինչեր ես նկարել գցել ինտերնետ, հա? YouTube։ Ես ներողություն եմ խնդրում, դա պատահականություն ա եղել։ Ես հենց հիմա կջնջեմ դա։ Ես ներողություն եմ խնդրում, հիմա պատահականություն ա լինելու, ու ես հենց հիմա քեզ կջնջեմ։ Մարտը 1-ը։ Դու տեսել ես հերդ կյանքում մեկին խփի։ Հա, ու մի օր էլ քեզ են տալու այսպես գետին փռել։ Ախր հերս ասում է, գործողություն անելուց առաջ հիշեք իմ առակը։ Ասում է, եթե ոզնիները գետից ջուր են խմում, ուրեմն Հայք հեսա բանալիները։ Հայկ։ Էս ա իմ Հայկը։ Մարտը 1-ը։ Ու քանի որ այն ժամանակ Հայկի դեմքը ոչ մեկ չգիտեր, խաբեցի, ասացի ես եմ։ Էս էլ քեզ ես անմեղ երեխուն խաբելու համար։ Ես ասում եմ, չէ՞ որ սրանից տես բան չեմ սպասում, էդի չի կարա տես բան անի։ Էս քեզ աղջկաս աղի արտասունքների համար։ Էս էլ քեզ անմտ խաբելու համար։ Աղջիկը եկեղեցի ա, չի կարելի գանդել։ Էս էլ քեզ, որ ամբողջ կյանքդ հիշես։ Ժողովուրդ, ես ամեն ինչ հասկացել եմ, իմ մեղքն էլ ընդունում եմ, հերիք ա։ Ստոպ։ Եթե Վարդգես ընդունեց իր մեղքը եւ ասեց, որ սիրում է այս անունդ ինչ էր։ Ռիփսիմե։ Առավել ևս Ռիփսիմեին, ուզում եմ հետեւյալը ասեմ։ Եթե Հռիփսիմեն սիրում է այս տղուն, ես այս պահից սկսած այս գեղեցիկ զույգին հայտարարում եմ օրինական ամուսիններ։ Ինչ որ մեկը դեմ այդ ամեն ինչին, ստոպ, անցավ միաձայն։ Եթե անցավ միաձայն, անցնենք հաջորդ փուլին։ Ուրեմն այս պահից սկսած ես նաև ուզում եմ հայտարարեմ, որ այս գեղեցիկ զույգի հարսանեկան քավորը ես եմ։ Գայան, դեկտեմբերի հարմար ա, որ այս երեխեքի հարսանեկան արարողությունը անենք։ Հարմար ա։ Պապ, կարող եմ են մի թևանի քարիկներով շորիկս հագնել։ Նայում եք, թե անջատեմ։ Անջատվեց։ Ուրեմն ուշադրություն, քավորը ունի հայտարարություն։ Այս երեխեքի հարսանեկան արարողությունը տեղի կունենա դեկտեմբերի 18-ին հորս մահվան օրը։ Եվ ես որպես քավոր, այս պահին նստի բանս։ Ես ձեզ ուզում եմ մաղթեմ ամենակարևորը երջանկություն։ Թող Աստծո օրհնությունը ձեզ հետ լինի, ամենակարևորը երջանիկ լինեք։ Ձեր միասնությունը շնորհավոր լինի, Աստծո լինի։ Ապրես, բարի։ Տղեր։ Սեղան Գայան գցի մի կտոր, օ, Գայան սեղան գցի մի կտոր բարի։ Դու երջանիկ կտոր։ Սեղան ա պետք պատրաստել։ Սասպենս։ Մարտը 1-ը։